Պաստայության պետք է կրկնվեմ, որևէ խնդիր առկա չէ, ես եմ կանակարգում տվյալ ոլորտը եւ առավել մանրամասը ներկայացնելու համար ես եմ ներկայացել, կարծում եմ բացարձակ, որևէ անհարմարանքի մասին խոսքնել չի կարող, զուտ առավել ներկայացված լինելով, տեսեք, ես նույնիսկ մենակ չեմ եկել, բավականին մեծ թվով մեր ծառայողները ներկա այստեղ, որպեսզի կարողանանք ամբողջովին պատասխանել եւ առավել այն պահանջարկը, որը որ արկա է։ Այսինքն ոստիկանապետը չէ կարող ամբողջական պատասխան տալ հարցերին դրվող։ Կարող է, միանշանակ կարող է, կա որոշ հանգամանքներ, որոնց մասին չեմ կարող բարձրացնել, մասնավորապես դեպքերի հետ կապված, մասնավորապես վերջին շրջանում տեղի ունեցող այն կազմակերպչական հարցերի հետ կապված, որոնք որ այսօր արկա են, բացառապես դրանով է պայմանավորված։ Մաֆիդանյան, այսօրվանից փաստորեն դիմակ կրել է պարտադիր է նաև հանրային բացօթյա վայրերում, շատ գործիչներ հիմա որակում են սա, որ կրկին տեռոր է սկսվելու քաղաքացիների նկատմամբ եւ քաղաքացի նստելության դառնալու է այսպես ստուգանքի առարկա։ Ինչ կասեք, արդյոք պատշաճ վերաբերմունքը լինելու քաղաքացիների նկատմամբ, թե առանց որևէ բացատրության հիմք ներկայացնելու դուգանելու է։ Չէ, նախ պետք է սկսեմ այն հանգամանքից, որ ձեր ներկայացրած հարցադրումը տեղին չէր, ինչուհետև ինչ է նշանակում առանց հիմքի տուգանելու են։ Երբևէ մինչ օրս չի եղել մի իրավիճակ, երբ ոստիկանության ծառայողները առանց հիմքի տուգանեն որևէ քաղաքացու։ Վստահորեն դուք ինչպես ես այնտեղ հանեցի, դրա համար այսպես շարունակում եմ, կարող եմ հենց հիմա կրել։ Վստահեցնում եմ, որ չի լինելու նման դեպքեր, չեն եղել, չի լինելու, այլ կատարելու են զուտ օրենքով իրենց վերապահված իրավունքները։ Վճարումներ իհարկե կան, բավականին մեծ թվով վճարումներ, ինչու, որովհետև հակառակ պարագայում նյութերն ուղարկվում են դատական ակտերի հարկադիր կատարման ծառայություն եւ այդուհանդերձ մեր քաղաքացիները պետք է վճարեն։ Բայց եղել են դեպքեր, երբ չեն վճարել, այսինքն դատարանի կողմից եղել է որոշում եւ եղել են չի վճարել։ Եղել են նաեւ նման դեպքեր։ Չէ, չէ։ Տեսեք, եղել են դեպքեր, պետք է այստեղ նախ հասկանանք, թե դատարանի վճիռներն ինչի հետ են կապված որոշումները։ Եղել են դեպքեր, երբ ուղակի արձանագրությունը կամ թերի է կազմված եղել, ես դրան արդեն անդրադարձա, բացառապես խոսքս վերաբերում է վարչարությանը, այսինքն թերի կազմված կամ որոշակի մանրամասներ, որոնք որ պետք են նշվեին, չեն նշվել այդ արձանագրության մեջ, բացառապես դրանով է պայմանավորված։ Ավելացման հետ հատկապես նշվեց Սյունիքում իրավիճակը, ոստիկանությունը այդ գորից Կապան ավտոճանապարհի 21 կիլոմետրանոց հատվածում ինչ ֆունկցիա է կատարում, այսինքն ուղեկցող ֆունկցիա է կատարում եւ արդյոք բավարարում են ոստիկանական ուժերը, թե իրոք կարիք կա, որ անձնակազմ ավելանա։ Իրականացնում են մի շարք գործառույթներ այնտեղ, նախ անվտանգություն են ապահովում, ուղեկցումներ են իրականացնում, հատկապես հիմա պայմանավորված եղանակային պայմաններով աճում է, ավելանում է այդ ուղեկցումների անհրաժեշտության թիվը։ Ըստ էության, այո, ոչ միայն այդ հատվածում, այլ առասարակ ունենք որոշակի խնդիր կապված ոստիկանության ծառայողների թվականակի հետ, այդուհանդերձ կարողանում ենք այլ ծառայությունների ուժերով, միջոցներով կազմակերպել եւ պետք է փաստեն, որ մինչ օրս որևէ էական խնդիր չենք ունեցել։ Եթե այդ հատվածի մասին է, հիմնականում այո։ Բոլոր քաղաքացիներն են ուղեկցում, չկա մեքենա, որ առանց ուղեկցման է անցնում քաղաքացիական։ Չէ, չեմ կարող ասել, այդ հատվածում, որտեղ որ անհրաժեշտ է ուղեկցում, միանշանակ ուղեկցումն իրականացվում է։ Դա լինի ոստիկանության, լինի ազգային անվտանգության ծառայության ուժերով, այդուհանդերձ ուղեկցումներն այդտեղ իրականացվում են։ Ուղեկցումները իրականացվում են նաև Տաթևի ճանապարհով։ Խոսքս հիմնականում այդ հատվածն էր։ Գիտեք, որ տեղի ունեցան որոշակի կուտակումներ բեռնատար մեքենաների, նաև այդտեղ անվտանգության ապահովում այդ ամբողջի կազմակերպում բավականին մեծամասշտաբ աշխատանք տարվում է այդ հատվածում։ Վերջերս նաև քաղաքացին դժգոհում էր, այլ ահազանգում էր, որ իրեն կանգնեցրել են ադրբեջանական ուժերը Հայաստանի քաղաքացին, երբ արսուղել են եւ նրվացել են մեքենայինը եւ ասեն բարբերաբար այդպես լինում այդ 21 կիլոմետր հատվածում։ Ցավոք, այո, նման տեղեկատվություն շրջանառվել է եւ այստեղ պետք է անդրադառնանք այն հանգամանքին, որ տվյալ հատվածում պետք է կանոնակարգում իրականացվի միջազգային փաստաթղթերի հիման վրա։
այսինքն այն հատվածը, որը որ ոստիկանության գործառույթներից, լիազորությունների շրջանակից դուրս է գտնվում, դա պետք է կանոնակարգվի միջազգային փաստաթղթերի հիման վրա. Այսինքն այն հատվածը, ճանապարհի այն հատվածը, որը որ Հայաստանի Հանրապետության տարածքում չի դիտարկվում, եւ այդտեղ որոշակի դեպք եթե տեղի ունենում, պայմանավորություն կա, որ ճանապարհային պատարների դեպքում ոստիկանությունն է զբաղվում այդ հատվածում, եւ այո, մենք այնտեղ մի շարք դեպքեր ունեցել ենք, եւ մեր ոստիկանությունը այնտեղ իրականացրել է անպատասխան միջոցառումներ։ Չեմ կարող ասել, դա ըստ էության այլ ծառայություններն են ստուգումներ իրականացնում եւ կարծում եմ իրենց ճիշտ կլինի ուղղել այդ հարցը։ Հանցագործությունների թվիաճի հետ կապված դուք էլ ասացիք օնակսվանությունների թվիաճ տոկոս կարող եք ասել եւ դա ինչով եք պայմանավորվում ոստիկանության թերացումը չեք տեսնում այստեղ։ Շնորհակալ եմ։ Տոկոս ես ասեմ թվային առումով դուք տոկոսը ինքներդ որոշեք։ 39-ը եղել է նախորդ տարի, 41 այս տարի։ Երկու սպանության դեպք է արձանագրվել աճ։ Հանգամանքներ ինչպես երկու, ընդամենը երկու, ոստիկանության թերացում միանշանակ չեմ դիտարկի։ Պետք է յուրաքանչյուր հարցի անդրադառնանք բազմակողմանի առումով։ Մենք գիտենք, որ պատերազմից հետո ունենք զենք զինամթերքի ապօրինի զենք զինամթերքի մեծ ծավալի շրջանառություն Հայաստանի Հանրապետությունում։ Գիտենք, որ ոստիկանության կողմից առելի մեծ աշխատանք է տարվել եւ ներկայումս էլ տարվում է այդ զենք զինամթերքը հայտնաբերելու ուղղությամբ։ Եվ եթե անկեղծ լինենք, քրեաբանական առումով մենք կանխատեսում էինք մի փոքր ավելի հանցագործությունների աճ, այդ թվում նաև զենքի կիրառմամբ, բայց հենց այդ ձեր ասած թերացումների չակերտավոր արդյունքում մենք ունենք այսօր բավականին քիչ թվով հանցագործություններ եւ նշեմ զենքով կատարված հանցագործությունների նվազում ունենք։ Պարոն Ֆիդանյան, այսինքն 1 տարի անցել է պատերազմից, դեռևս Հայաստանի տարածքում այս հնապորինի շրջանառությունը 1994 թվականից հետո մինչ օրը շրջանառվում է այն զենքը, որը որ բերվել էր դեռևս առաջին պատերազմի ժամանակ։ Իսկ հաշվարկ կա այս բարակայում, այսինքն 2020-ի պատերազմի։ Չէ, եթե մենք նման հաշվարկ ունենայինք եւ ունենայինք որտեղ է գտնվում, միանշանակ կհայտնաբերեինք։ Այսինքն տարիներով շարունակվելու է գործընթացը։ Դա մշտական process է, դա խոսքը չի վերաբերում բացառապես պատերազմների արդյունքում ձեռք բերված զինամթերքին, այլ տարբեր զինամթերքներ պարբերաբար շրջանառվում են եւ մեր կողմից բավականին արդյունավետ միջոցառումներ իրականացվում են։ Շնորհակալություն։ Ճանապարհային տրանսպորտային պատահարների վերաբերյալ թվերը մեծացել են 2021-ի առաջին 9 ամիսների համեմատ։ Կխնդրեմ սրան անդրադառնաք, ինչով է դա պայմանավորված եւ պարեկային ծառայության մասին ինչ կասեք, որովհետեւ կներեք, բայց այսպիսի տեսակետներ կան, որ պարեկային ծառայությունը պարզապես այսպես դիրիժորություն անոթներ են, հա, պարեկային ծառայողները։ Նախ անդրադառնան պարեկային ծառայությանը, պետք է փաստեն, որ այդ մոտեցումը աբսուրդային է։ Ոչ ճշտված, ոչ հավաստի, որովհետև երբեմն կարծիք են հայտնում անձիկ, որոնք խորությամբ չեն ուսումնասիրում որևէ հարց։ Պարեկային ծառայությունը այս 3 ամիսների ընթացքում բավականին մեծ թվով հանցագործության դեպքեր է բացահայտել։ Ինչ հանցագործություն։ Գողության դեպքեր, ավազակային հարձակման դեպքեր, հետախուզվողների հայտնաբերում է տեղի ունեցել, զենք զինամթերքի հայտնաբերում է տեղի ունեցել։ Եվ այն, որ գիշերային ժամերին ինչ ծավալի աշխատանք է կատարվում պարեկային ծառայողների կողմից, դա ուղակի հասարակության կողմից եւ ինչու՞ չէ, երբեմն այն անձանց կողմից, որոնք որ զուտ ուզում են վատաբանել ոստիկանության որևէ գործունեություն, դա աչքից դուրս է մնում։ Բայց եթե ուշադրությամբ հետևենք նրանց կողմից կատարված աշխատանքներին, ես դեմ չեմ, որոշակի թերություններ կան, սակայն ինչ ծառայություն էլ, ինչ չափի որ ծառայությունը իրականացվեր, միևնույնն է, որոշ անձանց կողմից այդ դժգոհությունը լինելու էր, բայց ես ձեզ վստահեցնում եմ, որ այն աշխատանքը, որ այսօր կատարվում է, բավականին մեծածավալ աշխատանք է կատարվում, բավականին արդյունավետ աշխատանք է կատարվում։ Առաջին հարցը ՋՏՊ-ների հետ կապված, ցավոք այո, արձանագրվել են պատահարների եւ ցավոք նաեւ զոհերի որոշակի աճ, պայմանավորված են տարբեր հանգամանքներով։ Դրանք մշտապես արկա են եղել, սակայն պետք է հաշվի առնենք մի կարևորագույն հանգամանք, որը բնորոշ է հենց վերջին տարիներին։ Դա մեծածավալ ավտոտրանսպորտային միջոցների ներկրումներ Հայաստանի Հանրապետություն։ Մեծածավալ։ Եվ տեսեք, եթե մենք նախկինում մի որոշակի հատվածում, ճանապարհային հատվածում, որը որ նախատեսված է իդեպ մի որոշակի տրանսպորտային միջոցների երթևեկության համար, այսօր մենք ունենք այդ հատվածում
էական ավելացումներ։ Եվ ՉՏՊ-ները այնպես չեն, որ մենք ունենք իդեպ մարմնական վնասվածքի նվազում այստեղ։ Եվ վերլուծությունների արդյունքում մենք գալիս ենք բավականին հետաքրքիր մի հանգամանքի, որ հիմնականում ՉՏՊ-ների աճը պայմանավորված է թեթև ճանապարհային տրանսպորտային պատահարներով, իսկ մահվան դեպքերը դրանք Երևանից դուրս արագացումներով կամ ճանապարհների վատ լուսավորությամբ կամ ճանապարհների անմխտար վիճակով, ինչպես որ օրինակ վերջին ցավալի այդ դեպքերն էին։ Շնորհակալ եմ։ Պաշտոնյաներին վիրավորել քրեականացնելու օրենքի ընդունումից հետո ոստիկանությունը մեծ ակտիվությամբ այսպիսի գործեր հարուցեց։ Հիմնական մասը, ինչքան հասկանում ենք, հենց վարչապետին ուղված վիրավորանքներին էր վերաբերում։ Անձամբ վարչապետն է դիմում այդ վիրավորվել է և դիմում է ոստիկանության, որպեսզի գործ հարուցվեն, թե ձեր նախաձեռնությունն է։ Նախ պետք է փաստեմ, որ կրկին վերլուծություն չի կատարվել ձեր կողմից կամ այն անձի կողմից, ով ձեր տվյալ ինֆորմացիան տրամադրել է, ինչու որովհետև ոչ թե վարչապետին ուղված թվերն են մեծը, այլ կան շատ ավելի այլ անձանց, ցավոք ձեռքիս տակ այժմ չկա, թղթապանակում ունեմ, սակայն միանշանակ փաստում եմ, որ դա այդպես չէ։ Ինչ վերաբերում է ով է դիմում, հանցագործությունների կատարման պարագայում բնավ պարտադիր չէ, որ դուժող անձը դիմի, կատարվում է վերլուծություն, կատարվում է թե լրատվամիջոցների, թե տարբեր աղբյուրների վերլուծություն, որոնց արդյունքում, եթե իհայտ են գալիս հանցագործության առերևույթ հանգամանքներ, դեպքեր, դրանցով նախապատրաստվում են նյութեր։ Ինչպես եք որոշում առաջնահերթությունները, որն է պետք, որը պետք չի։ Առաջնահերթություն չկա այստեղ, մենք առաջնորդում ենք քրեական օրենսգրքի համապատասխան հոդվացի կառուցվածքից։ Բայց ամբողջ համացանցը ողողված է վիրավորանքով, հայոյանքով, ուզում եմ հասկանալ սկզբունքը որն է համարում, որ սա ենթակա է քրեական հետապնդման, մյուս դեպքերը ենթակա չեն։ Մենք ուսումնասիրում ենք բոլոր դեպքերը, բոլոր այն դեպքերը, որտեղ առկա է առերևույթ հանցագործության դեպք, ես ձեզ վստահեցնում եմ, որ դրանք իհայտ են բերվում։ Եվ դրա համար, որ խնդրեմ մի հատ թղթապանակը։ Եթե չեն սխալ, մի փոքր ավելացել են այդ թվերը, հիմա փորձեմ։ Ես այժմ չեմ կարող այդպես անհատապես ասել, թե ում ուղված և ինչ դեպքեր կան, ինչ դեպքեր են առկա, սակայն վստահեցնում եմ, որ բավականին տարբեր անձիք են, այնպես որ, ինչպես, այնպես որ որև է խնդիր այս առումով առկա չէ։ Իսկ ընդդիմադիր գործիչներ կան էլ։ Չեմ կարող ասել, քանի որ չեմ ամբողջ… Տեսեք, իրականացում նյութեր են նախապատրաստվել և այս պահին նյութերի ընթացքի վերաբերյալ տեղեկատվություն չեմ կարող հայտնել։ Նյութերը, եթե նախապատրաստում են, իհարկե ուղարկում են քնչական կոմիտե։ Չէ, ցավոք չեմ կարող հիմա գտնել, բայց խոստանում եմ, եթե կարիք կա, գուրավոր դիմեք, ես ձեզ կպատասխանեմ։ Շնորհակալություն։